Չարագործների պատճառով մի խռովվիր ու անօրենություն գործողներին մի նախանձիր, քանի որ շատ շուտով հնձվելու են խոտի պես ու կանաչ խոտի պես թառամելու են։ Տիրոջը հուսա եւ բարություն արա, որպեսզի երկրի վրա բնակվես ու իսկապես լիանաս։ Նաեւ Տիրոջով հրճվիր, եւ նա քեզ կտա սրտիդ փափագները։ Տիրոջը հանձնիր ճամփադ ու նրան վստահիր, եւ նա կիրագործի այն, եւ քո արդարությունը դուրս կբերի լույսի պես ու քո իրավունքը կեսօրվա պես։ Հանգստացիր Տիրոջ մեջ ու համբերությամբ նրան սպասիր։ Մի խռովիր իր ճանապարհով, հաջողություն գտնողի պատճառով, խաբեությամբ գործ անող մարդու պատճառով։ Դադարիր բարկանալուց, վերջ տուր զայրանալուն, մի խռովիր, որպեսզի չարիք չգործես, քանի որ չարագործները կորչելու են, սակայն Տիրոջը սպասողները երկիրն են ժառանգելու։ Քանի որ կարճ ժամանակ եւս, եւ ամբարիշտը կչքանա։ Կփնտրես նրա տեղը ու չես գտնի, սակայն հեզերը կժառանգեն երկիրը ու խաղաղության առատությամբ կուրախանան։ Ամբարիշտն արդարի դեմ դավ է լարում ու նրա վրա կրճտացնում է ատամները։ Տերը ծիծաղելու է նրա վրա, որովհետև տեսնում է նրա օրհասը։ Ամբարիշտները սուր քաշեցին ու լարեցին աղեղները, աղքատին ու կարիքավորին տապալելու համար եւ ուղիղ ճանապարհով ընթացողներին սպանելու համար։ Նրանց սուրն իրենց սիրտն է մտնելու ու նրանց աղեղները կոտրվելու են։ Արդարի ունեցած քիչն ավելի լավ է, քան շատ ամբարիշտների ճոխությունը, քանի որ ամբարիշտների բազուկները ջարդվելու են, բայց Տերն արդարներին նեցուկ է լինում։ Տերը գիտի ուղիղների օրերը եւ նրանց ժառանգությունը հավիտյան է լինելու։ Չար ժամանակներում չեն ամաչելու ու սովի օրերին բավարարված են լինելու, իսկ ամբարիշտները կորչելու են, եւ Տիրոջ թշնամիները գառնուկի ճարպի պես են լինելու, սպառվելու են, ցնդելու են ծխի պես։ Ամբարիշտը փոխ է առնում ու չի վերադարձնում, իսկ արդարը ողորմում ու տալիս է, քանի որ նրա օրհնածներն են ժառանգելու երկիրը, իսկ նրա կողմից անիծվածները կորչելու են։ Բարի մարդու քայլերը սահմանվում են մեր Տիրոջ կողմից, ու նա հավանում է նրա ճանապարհը, եթե անգամ ընկնի, ամբողջովին չի կործանվի, քանի որ Տերը բռնելու է նրա ձեռքը։ Մանուկ էի եւ ծերացա, բայց չտեսա, որ արդարը լքված լինի, կամ էլ նրա զաւակը հաց մուրալիս, միշտ ողորմում է եւ փոխ է տալիս, եւ նրա սերունդն օրհնված է։ Հետ կանգնիր չարից ու բարիք արա եւ հավիտյան ապրիր, քանի որ Տերը սիրում է իրավունքը եւ իր սրբերին չի լքում։ Նրանք հավիտյան պահպանվում են, իսկ ամբարիշտների սերունդը կորչելու է։ Արդարներն են ժառանգելու երկիրը ու հավիտյան բնակվելու են նրա մեջ։ Արդարի բերանը իմ